Իրավունքը գրում է. իշխանական համակարգին մոտ կանգնած աղբյուրը հայտնում է, որ 3 մայրաթոռի դեմ տեղի ունեցած արշավն ընդամենը նախնական փորձն էր։ Այսինքն իշխանությունները դրանով փորձում էին գլուխ հանել, որ որքանով է նման մեթոդը աշխատող, որքան մարդու կարողանան ուղարկել էջմիածին, որքան մարդ կհավաքվի վեհափառին պաշտպանելու համար, ինքը կաթողիկոսն ինչ գործողությունների հնարավորություններ ունի եւ այլն։ Հասկանում են, որ եթե Փաշինյանը որոշի մասնակցել նման ակցիայի, ապա այն պետք է միանշանակ ավարտվի իրենց հաղթանակով։ Այլապես եթե գնում է ու չեն կարողանում վեհափառին հրաժարական պարտադրել, դա լինելու է անձամբ Փաշինյանի համար ծանր պարտություն։ Ուստի եւ որպես փորձ առաջ գծեցին արդեն լիովին փչացած նախկին հոգեվորականներին, թեև բոլորն էին հասկանում, որ մասսա հավաքելու կոչի հետևում իրականում ոչ թե նրանք են, այլ Փաշինյանը, ասել է աղբյուրը։ Հրապարակը գրում է. Հեցի արբիտրաժի հարցով կառավարությունը սեպտեմբերին փոխեց գործընկերոջը։ Օգոստոսի 21-ին կառավարությունը որոշում էր ընդունել, որ արբիտրաժում իր շահերի ներկայացուցիչ ԱՄՆ-ում գործող Arnold & Porter ընկերությունը 3.250.000 ԱՄՆ դոլար կհատկացնի։ Սակայն սեպտեմբերի 6-ին նոր որոշում ընդունեց հիշյալ ընկերությանը փոխարինելով Foley Hoag LLP-ով։ Սակայն իրականում թերթի տեղեկություններով առաջին ընկերությունը, որի հետ պայմանագիր է կնքվել, բավականին բարձր հեղինակություն ունեցող եւ կարելի է ասել պարտություններ չգրանցած կամ հազվադեպ գրանցած ընկերություն է, որը գործի բնույթի մեջ խորամուխ լինելուց հետո հասկացել է, որ հաղթելու շանսերը մեծ չեն, ուստի հրաժարվել է։ Տեղեկություններ կան, որ նոր ընկերությանն ավելի մեծ գումար են վճարելու, հաշվի առնելով գործի բարդությունը։ Թերթը հիշեցնում է, 2025 թվականի հուլիսին հեցի վերաբերյալ ձեռնարկված քայլերի դեմ հետ սեփականատերերը դիմել են Ստոկհոլմի արբիտրաժային դատարան։ Հրապարակը գրում է. ԿՊ նախընտրական ցուցակն ըստ էության ձևավորում է Փաշինյանի կինը Աննա Հակոբյանը։ Իդեպ ինչպես նախորդ ընտրությունների ցուցակը, այս անգամ ցուցակում մեծ թիվ են կազմելու կոնկրետ իր ընկերուհիները, իր կրթածները, իր երբեմնի աշխատակիցները, մեծ մասամբ հանրությանը ոչ այնքան հայտնի կանայք, որոնք անձնապես նվիրված են վարչապետի կնոջը։ Եվ ԿՊ-ում, որտեղ առանց այն էլ Փաշինյանի կնոջ հանդեպ մեծ սիրով լցված չեն, դա շատ վատ է ընկալվել։ ԿՊ-ականները բողոքում են, թե պրոշներն ուրացրած բոտոքս արած աղջիկներ են խորհրդարան գնալու։ Թեկնածուների անունները դեռ հայտնի չեն, թերթին հաջողվել է պարզել, որ իր թեկնածությունն է առաջադրել Աննա Հակոբյանի նախկին օգնական Էսթեր Սահակյանը, որը 2024 թվականից նշանակվել է վարչապետի արարողակարգի պատասխանատու։ Ժողովրդի լավատեղյակ աղբյուրները հայտնել են, որ իրավապահ համակարգում կա հստակ հրահանգ։ Հայ առաքելական եկեղեցու Ռուսաստանի եւ Նոր Նախիջևանի թեմի առաջնորդ Եզրաս arczepiskopos Ներսիսյանին հենց Հայաստան մուտք գործելու պահին ձերբակալելու եւ կալանքի տակ պահելու մասին։ Թեման պահվում է սպասման ռեժիմում մինչեւ նրա ժամանումը։ Պաշտոնական կառույցները հրապարակային մեկնաբանություն այս տեղեկության մասին առայժմ չեն հնչեցրել։ Թերթի աղբյուրների փոխանցմամբ հենց այս հանգամանքով էլ կարող է պայմանավորված լինել, որ Եզրաս arczepiskopos տևական ժամանակ Հայաստան չի գալիս։ Կաթողիկոսի կողմնակիցներն էլ ըստ նույն տեղեկությունների տեղյակ են վարչապետ Նիկոլ Փաշինյանի հնարավոր հրահանգից եւ դա համարում են հերթական ճնշման դրսեւորում եկեղեցական շրջանակների նկատմամբ, հատկապես իշխանություն-եկեղեցու հարաբերությունների սրման ֆոնին։ Իրավունքը գրում է, ԿՊ-ական մեժվածներն արդեն պատերի տակ ակնհայտ դժգոհում են, որ 2026-ի նախընտրական ցուցակում հայտնվելու դաբրո են ստանում բացառապես նրանք, ովքեր Փաշինյանի ցանկացած խոսքից հետո իրեն հաջող գրառումներ են անում, կիսվում շեֆի նյութերով։ Բայց ամենակարևոր գրավականը թերևս այն է, որ նոր ցուցակում հներից պետք է լինեն նրանք, ովքեր նիստերի ժամանակ սուսփուս համաձայնում են ու առանց վարչապետի կամ խմբակցության ղեկավարության հրահանգի ավել ոչ մի հարցազրույց չեն տալիս։ Հրապարակը գրում է. չնայած վեհափառ հայրապետին մեղադրում են, որ կտրուկ քայլերի չի գնում, եւ դա իշխանություններն իբրև վախի նշան են ընդունում, սակայն հոգեվորականներից շատերը վստահ են, որ հենց վեհափառի սառնասրտության արդյունքում է, որ իշխանությունը կատարյալ պարտություն է կրում։ Նրանցից մեկը թերթին բառացիորեն ասել է հետեւյալը. դժվար է ասել, թե ինչ սանդրակների կդիմեին իշխանականներն ու իրենց աջակից հերձվածողները, եթե դեկտեմբերի 10-ից 12-ին նախատեսված եպիսկոպոսատ ժողովը գումարվեր եւ տիրադավներին թեմական առաջնահերթությունից զրկելու որոշում ընդունեին։ Վեհափառը չտվեց այդ առիթը վեհարանի դեմ գրոհելու եւ նրանք ստիպված եղան սեփական նախաձեռնությամբ գալ եւ չնայած երեք նույնպես փորձեցին սադրանքների գնալ, բայց մեծ հաշվով չհաջողեցին արժանանալով հավատավոր հոթի դիմադրությանը, որոնք եկեղեցու մուտքի մոտ մարդկային պատ էին կազմել եւ խաժամուժի վանկարկումներին ի պատասխան վեհափառ ու ազատություն եպիսկոպոսներին վանկարկումներով էին հանդիս գալիս կամ էլ տերունական աղոթքը բարձրաձայնասում։ Իդեպ ուղարկված հրոսակախմբի բացականչությունների ներքո կաթողիկոսն ու Հայքովեր դասը մոտ 2 ժամ պատարակ մատուցեցին մայր տաճարում։ Շատերը կարծում են, որ երեկվա հավաքից հետո Փաշինյանին մեկ քայլ է մնացել կալանավորել վեհափառին, խայտարակվել, ուրեմն խայտարակվել մինչև վերջ։